Բարի երեկո, աղջիկներ ջան։ Մի փոքր առաջ եմ ստացել պատվերներս, այս կատալոգ, 9-րդ կատալոգի։ Ուզում եմ ձեզ ներկայացնել պատվերները, նախ խոսեմ կատալոգի մասին։ Սա 10-րդ կատալոգն է, որը գործում է հունիսի 23-ից մինչև հուլիսի 13-ի ընկած հատվածում։ Ովքեր որ կգրանցվեն այդ ժամանակահատվածում, կկատարեն իրենց գնումները մեր ընկերության օնլայն խանութից, երկրորդ պատվերի հետ մեկ այս կստանան այս հրաշալի ապրանքատեսականին՝ լվացքի փոշին և լակա խոնավ անձեռնոցիկը, ինքը լականեր հանող անձեռնոցիկ է, որը շատ լավն է, ես օգտագործել եմ և խորհուրդ եմ տալի բոլոր նորեկներին։ Այսքան այս կատալոգից։ Աղջիկներ ջան, ասեմ, որ շատ ապրանքները բավականին շատ է։ Ձեռք եմ բերել այսպիսի միջադիրներ, սա ցերեկային է, որ միշտ օգտագործում եմ և շատ հավանում եմ։ Սա ցերեկայինն է։ Ուզում եմ հասկանամ, արտիկուլը 11 28 9, ինքը 10 հատ է մեջը, դա գիշերայինն է, արտիկուլը 11 29 5, 7 հատ է ինքը մեջը գիշերայինի մեջ ու ինքը շատ բավականին ինքը որակյալ անիոմիային չիպով է ինքը բաղկացած։ Այստեղ շատ ապրանքներ ունեմ, մարմնի գելեր, որը սրանից դեռ պատվիրել էի ես, միշտ օգտագործել եմ այս շարքը, լա քրիմ շարքն է, ինչպես հիշեցի, այս անգամ պատվիրել եմ, ես միշտ բադամի և կաթնայինն եմ պատվիրել, այս անգամ պատվիրեցի դեղձի բույրովը, 250 մլ և ելակինը, ասեմ ձեզ արտիկուլները, 79, 73 և 83, 94 արտիկուլներով։ Ձեռք եմ բերել D վիտամինը մեր Ֆոտոպոլի շարքից պատկանող այս D վիտամինը, ինքը պարունակում է 60 հատ, ովքեր որ քնի հետ կախված խնդիրներ ունեն, 450 գրամ է, ինքը 60 հատ է մեջը, բոլոր ովքեր որ D վիտամինի պակաս ունեն, 2000-ը կարող են օգտագործել։ Արտիկուլը ձեզ ասեմ, 15 944, ձեռք եմ բերել այս օմեգա շարքից այս ունիվերսալ կրեմը, որը շատ եմ հավանում, աղջիկներ ջան, ինքը դեմքի, ձեռքերի և մարմնի համար է, 150 մլ, արտիկուլը 29 24։ Իմ ընկերուհուս խնդրանքով, կոլեգայիս խնդրանքով այսպիսի չոր մաշկի համար դնելու կրեմ եմ ձեռք բերել Օքսիլոգի շարքից, ասեմ ձեզ, 50 մլ է ինքը, արտիկուլը 36 91։ Ասեմ, որ սա երբ պատվիրեցի, այս պատճերը, աչքերի տակի պատճերը Օքսիլոգի շարքից ինքը 10 դրամով ինձ նվեր եկավ, ասեմ արտիկուլը 36 69։ Ձեռք եմ բերել դիմակ, հակատալիքային երիտասարդություն, որը միշտ այսպիսի դիմակներ ես օգտագործում եմ։ Արտիկուլը 00 72։ Աղջիկներ ջան, առաջի անգամ ձեռք եմ բերել այսպիսի, ասեմ ձեզ ինչ սանդր է ինքը, ինքը մասաժնի սանդր է, այսպես ինքը ճիշտն ասած առաջի անգամ եմ բերել, չգիտեմ ինչքանով է ճիշտ, հեսա կփորձենք, հա, ինքը հանգստացնում է գլուխդ, հետաքրքիր ինքը սիլիկոնից է, ասեմ ձեզ, որ ինքը ես չէի պատկերացնում, բայց ինքը սիլիկոնից է, շատ հավանեցի աղջիկներ ջան, շատ հարմար է, Կարող են նույնիսկ պահել պայուսակում, երբեմն հարցի կոլորվեց ասեմ։ 11 574 արծի կոլոր։ Ձեռք եմ բերել այսպիսի մաքրող միջոց հայելիների, ապակիների համար, որը մշտապես իմ ձեռքի տակ ունենում եմ ես, 30,48 արտիկուլով, շատ լավն է։ Ասեմ, աղջիկներ ջան, այս Greenly շարքը, եթե գնում էիր երկուական ապրանքատեսականը, ինքը մի փոքր, այսինքն իրա գինը 2000 էր, ինքը քեզ ավելի էժան ա տալի։ Դրա համար ես գնել եմ ամեն մեկից երկու հատ, ասեմ, որ այս պահին ես սրանից օգտագործում եմ, միշտպես միշտ ես իմ լվացքի բույրերը և ամանի հեղուկը երբեք այնպես չեմ անում, որ վերջանա, միշտ ամեն անգամ պատվիրում եմ, որպեսզի չվերջանա և չպակասի։ Այս անգամ որոշեցի այս Greenly շարքը օգտագործել, որովհետև ինքը շատ լավն ա։ Սա հագուստի համար ա, այս երկուսը, տեսեք, նույնն ա ինքը։ Շատ անուշ բույր ունի, անուշահոտ, արտիկուլը 3895։ Սա էլ ամանի հեղուկն ա, որը շատ եմ հավանել, ցիտրուսային բույրով ա ինքը, արտիկուլ 3893։ Ձեռք եմ բերել խալիների համար այս հրաշքը, ամբողջովին մաքրում ա, թե գորգերը, թե բազկաթոռները, թե ամեն ինչ։ 3251 արտիկուլով իմ գործընկերուհու խնդրանքով եմ ձեռք բերել այս երկուսը։ Իմ գործընկերուհին ա ինձանից պատվիրել, ես էլ եմ այս սրանից օգտագործում այս պահին, ունեմ։ Սա էլ, քանի որ իրենց մեքենային, եթե, չգիտեմ, շուն ունեն, եւ ոնց հասկացա, շուն ունեն, մեքենային նստացնում բան, սա դրա համար ա, ճիշտն ասած, ինքը առաջ անգամ ա պատվիրել, մենք դեռ, քանի որ տանը շուն չենք պահում, չգիտեմ, 3803 արտիկուլով շամպուն, ինքը լակահանիչ ա, շամպուն լակահանիչ ա, շների, կատվիների, մազերի համար։ Ճիշտն ասած, չգիտեմ, եթե ինքը օգտագործի, ես անպայման սրա համար վիդեո կնկարահանեմ և կցուցադրեմ ձեզ։ Այստեղ։ Ահա, սա էլ իմ մյուս ամանի հեղուկն ա, լայմի բույրով, որը միշտ օգտագործում եմ, միշտ շատ եմ հավանում, 30,067, ինչպես ասացի, իմ ամանի հեղուկը երբեք չի վերջանում, աղջիկներ ջան, ես, ասպես ասած, զապասով միշտ ունենում եմ ձեռքի տակ, միշտ, երբեք չի վերջանում, որպեսզի այնպես եմ անում, որպեսզի ես իմ օնլայն խանութից ձեռք բերեմ, երբեք չգնամ ուրիշ խանութ։ Ձեռք եմ բերել այս գել խցանումների վերացման կանխարգելման համար, այս որ եթե ձեր ինչ-որ մի տեղը բաղնիքում կամ խոհանոցում խցանվում ա, սա օգնում ա, ահավոր ձևի օգնում ա։ Ճիշտն ասած, առաջի անգամ եմ ձեռք բերել, չգիտեմ ինչու, ամեն անգամ չէր ստացվում ձեռք բերել, այս անգամ որոշեցի ձեռք բերել, 3244 արտիկոլով։ Շատ լավն ա, աղջիկներ ջան, մենք ունենք սրա վիդեոն, որպես ինչ ձևի ա մաքրում, ինչ խցանումն է, ինչ ձևի ա ինքը բացում և մաքրում ամբողջը խողովակները։ Սա էլ իմ գործընկերոջ խնդրանքով եմ ձեռք բերել։ Սա լամինատների համար է, հատակները մաքրելու, 3217 արտիկոլով, և սա էլ, ինչպես միշտ ես, գազօջախների, կաթսաների յուղերի համար ա, ինքը ցիտրուսային էլ բույրով է, 3019 արտիկոլով, և եթե չեմ սխալվում, ասեցի, մի հատ էլ կասեմ, 3217 արտիկոլով, սա գործընկերուհիս ա ինձանից պատվիրել։ Ձեռք եմ բերել այս ցողաշիթ մագիսների համար մոնարդա յուղով, որը ես սրանից արդեն երկրորդ անգամ եմ ձեռք բերել, շատ եմ հավանել։ Աղջիկներ ջան, ես սրանով սառնարանս եմ մաքրում, ինքը անուշ բույր է տարածում և երկար ժամանակ չի կեղտոտվում, մաքուր, գեղեցիկ մնում ա։ Արտիկուլ 3260 արտիկուլով։ Ձեռք եմ բերել մալավցիլինը, որը խայթոցների, գլխացավերի, ինչպես նաև ինչ որ վերքերի, արևի պաշտպանելու ինքը ամեն տեսակի խնդիրների համար, այսպես ասած, դեղատուն, կոսմետիկ քսուկ դեմքի համար, 50 մլ է ինքը, արտիկուլը, ոնց որ աղջիկ, ահա, 70912։ Ձեռք եմ բերել այսպիսի գեղեցիկ չիպսի, շատ հարմարավետ խոհանոցում աշխատելու համար, ինքը շատ լավն է, աղջիկներ ջան, 91 00 48 արտիկուլով։ Ձեռք եմ բերել, աղջիկներ ջան, հիշում եք թե չէ, ես սրա մեծ փոքրն էի ձեռք բերել այս պակետների, որպեսզի ես սիրում եմ միշտ ունենամ իմ սառնարանում, քանի որ սիրում եմ թխվածքներ թխել, այս էլ սա էլ մեծն ա, այն անգամ շփոթվել էի, նորից փոքրն էի պատվիրել, բայց ինչ խնդիր, խնդիր չկա, քանի որ նույնիսկ կարող եք աղցաններ պատրաստել, այսինքն աղցանների, ասենք, ինչ որ պատրաստում եք, կարող եք իրեն այսպես տոպրակով պահել, երբ որ ձեզ եփված վիճակում լցնեք տոպրակի մեջ, պահել սառցախցիկում, երբ որ ձեզ պետք կլինի, այդ ժամանակ կարող եք հանել և օգտագործել։ Շատ լավն է, աղջիկներ ջան, ինքը մեջը, պաչկայի մեջ 15 հատ ա, այս մեծերը 15 հատ ա, արտիկուլը ձեզ ասեմ, 91 05 17։ Աղջիկներ ջան, շատ հավանեցի, խորհուրդ կտամ բոլոր, ովքեր որ բոլոր կանանց, մեր գործընկերներին, բոլորն էլ ունենան այսպիսի բաներ, քանի որ բոլոր կանանց է, եթե չեմ սխալվում, բոլորին էլ պետք է այսպիսի բաներ խոհանոցի համար։ Եվ վերջապես վերջին ապրանքները ցույց տամ ձեզ, այսպիսի բան եմ ձեռք բերել, որը շատ եմ հավանել, աղջիկներ ջան, որոշել եմ անպայման որ հատուկ ամեն անգամ գնել, այս անգամ ես մի հատ եմ գնել, այսպիսի գեղեցիկ տարա, որը ամեն ինչ կարող եք օգտագործել, թե աղ, թե շաքարավազ, թե կակաո, ամեն ինչ խոհանոցում, ինքը շատ հարմարավետ, հերմետիկ փակվում է տարան։ Այսպես բացվում է իրա։ Ինքը մի կողմի է բացվում։ Այսպես։ Մի կողմը այսպես է, մի կողմը այսպես սեղմում ես իրեն, արդեն ինքը այսպես փակվում է։ Շատ հարմարավետ բան է, այսինքն լցնելու ժամանակ տեսնում ես, թե մեջը ինչ է իրա։ Արտիկուլը ձեզ ասեմ, այսպեսի գեղեցիկ իրան տոպրակով բան է արած, փաթեթավորված, որպեսզի չկոտրվի։ 91 03 96 արտիկուլով։ Եվ վերջապես իմ գեղեցիկ բաժակը, որը անհանգիստ սպասում էի, աղջիկներ ջան, դեռ չեմ բացել, ճիշտն ասած, նկարով դե մի փոքր ուրիշ ձևի է երևում ինքը։ Ասես, տեսեք, փաթեթավորած, ինչ գեղեցիկ է մեր ընկերությունը փաթեթավորում, ապահով տեղը հասցնում մեր ապրանքատեսականին։ Աղջիկներ ջան, իրոք գեղեցկություն է սա, շատ գեղեցիկ բաժակ է, ես շատ հավանեցի, թե խմելու, թե կոկտեյլներ խմելու, շատ լավն է, աղջիկներ ջան, ես շատ հավանեցի։ Արտիկուլը ձեզ կասեմ, 91 06 12։ Աղջիկներ ջան, ասեմ, որ նույնիսկ ձեռք եմ բերել այսպիսի առողջանային թեստավորման համար թղթեր, որոնք կարող ենք այս կոդը նկարել հեռախոսով և իմանալ մեր առողջության վերաբերյալ թեստը անել և իմանալ մեր առողջության համար, թե ինչ խնդիրներ ունենք։ Այսքանը, աղջիկներ ջան, իմ գնումներից, բոլորիդ մաղթում եմ հաճելի օր և հաճելի գնումներ։